բացառիկ իրադարձություն։ 100 տարվա լռությունը խախտած թուրք գրողի հրապարակավ ներողությունը ողջ հայ ժողովրդից։ Հոգիս ձեզմով կխայտա։ Պաստագրական դրամա ըստ թուրք գրողի խոստովանանքի, իհատուցում նահատակված մեր պապերի հիշատակի, բաց մի թող առիթը անձամբ ներկա գտնվելու, մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Հորիզոն հեռուստաընկերության եթերում ձեզ հետ Լիլի Ավակյանն է։ Այն թեման, որ այսօր պիտի արձարծենք, ըստիս դա անժամանակավրեպ է, անգամ եթե այդ հարցի իր լուծումը վերջնականապես ստանա։ Եվ շատ ուրախ եմ, որ այս թեման կարողանում ենք մենք նաև մշակութային դիվանագիտության միջոցով նաև առաջ բերել, բարձրացնել և լսելի դարձնել աշխարի բոլոր անկյուններում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հուսամ նաև հետագայում, Եվրոպայում այս միջոցով կկարողանանք տարածել։ Խոսքս վերաբերվում է մարտի 26-ին կայանալիք ներկայացմանը, հոգիս ձեզմով կխայթա։ Այս ներկայացումը շատ հետաքրքիր լուծումներ է առաջարկում հայ-թուրքական հարաբերությունների հարցում և հուսամ, որ շատ-շատեր է ներկա գտնվելով իրենց մոտեցումը միգուցե տեսանկյունը կփոխեն և հետաքրքիր տեղեկություններ կստանան, ինչու՞ չնա, չէ՞ նաև գիտելիքներ, որովհետև իմ կարծիքով սա շատ կարևոր է նաև երիտասարդների համար։ Այս ամենի պարզաբանման համար հաղորդմանը հյուրընկալվել է դերասանուհի, առաջատար հայ կինոյի դերասանուհի, նախկին Սունդուկյան թատրոնի դերասանուհի, ով ժամանակին 96 թվականին գալով Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մասնավորապես Նյու Յորք, այստեղ հիմնել է առաջին հայկական հեռուստահաղորդումը, որ այսօր կոչվում է Սփյուռքի ձայնը, Voice of Armenians։ Չմոռանամ նաև ասել, որ նա դասավանդել է Հայաստանի թատերական և մանկավարժական ինստիտուտներում կինոռեժիսուրայի ֆակուլտետում։ Եվ նա հենց հանդիսանում է այս ներկայացման ռեժիսորը։ Ուզում եմ ողջունել նրան, տիկին Կարինե Քոչարյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն ձեզ նաև, որ նման հետաքրքիր գործ եք ներկայացնում, անկեղծ ասած ես շատ հուզված եմ, որովհետև նման հետաքրքիր ներկայացումներ հազվադեպ են լինում։ Այսօր ամբողջ, կարող եմ ասել, համայնքը ողողված են ամենատարբեր ներկայացումներով, հիմնականում հումորային, բայց մենք շատ քիչ ենք հանդիպում այնպիսի ներկայացումների, որոնցից կարելի է ինչ-որ բան սովորել, որովհետև պատմությունը այսօր շատ դժվար է, հա, ընթերցել գրքերից, հատկապես երբ այստեղ ես մեծանում և սովորում այստեղի դպրոցներում, դու առհասարակ չես կարողանում ծանոթանալ մեր պատմության էջերին և նման ներկայացման շնորհիվ ավելի ընկալելի է հատկապես երիտասարդ ծերնդի համար։ Ուզում եմ սկսենք հենց նրանից, թե ինչպես որոշեցիք ապրելով Նյու Յորքում, հա, Հայաստանից շատ հեռու, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ համայնքը այդքան էլ մեծ չէ, ինչպես որոշեցիք անդրադառնալ հենց այս ներկայացմանը։ Շատ հետաքրքիր հարց է, ասեմ Լիլի, ինչպես որոշեցի, հարյուրամյակին ընդառաջ կարծեմ շատ-շատ արվեստագետներ ինչ-որ ձևով ուզում էին իրենց ներդրումը ունենալ, որոնցից մեկն էլ ես էի, ես այս թուրք գրող Քեմալ Յալչինի համանուն գրքի հետ, հոգիս ձեզմով կխայտա, ծանոթացել էի մոտ 10 տարի առաջ, երբ որ Քեմալ Յալչինը եկել էր Նյու Յորք իր գրքի շնորհանդեսին։ Գիրքը ինձ հետաքրքրել էր, որովհետև զուտ փաստագրական գիրք էր։ Քեմալ Յալչինը, որը 80-ական թվականներին մասնակցելով Թուրքիայի դեմ հեղափոխությանը աքսորված էր եղել, Գերմանիայում ապրելով հանդիպել է հայ կնոջ, որը եղել է իր ուսուցչուհին, և իր, այսպես ասած, դրդմամբ այս ուսուցչուհու որոշել էր գնալ Թուրքիա և Արևմտյան Հայաստան և գտնել այն հայերին, որոնք իրենց ամբողջ կյանքը ապրել են կրոնափող եղած, ապրել են գաղտնի, թաքցնելով իրենց ազգությունը, թե ինչեր են պատմում և ինչ տառապանքների միջով են անցել։ Գիրքը իսկապես հետաքրքիր էր և ես որոշեցի, որ մենք սովոր ենք, որ մենք հայերս խոսում ենք հայոց ցեղասպանության մասին, մենք խոսում ենք, մենք լսում ենք, և հանկարծ ես ունենում եմ մի գիրք, փաստագրություն և բացարձակապես մի տող չաղավաղված, բավականին բոլոր դաժան պատմությունները մինչև վերջ բաց էի բաց
Ավելի լայն շրջանակներում, ինչպես ասացիք, ավելի գուցե եւ թատրոնի, որ ավելի մատչելի է մարդկանց, այս միջոցով ես ներկայացնեմ։ Եվ հարցը այն է, որ դուք ձեր առաջաբանում ասեցիք հայ-թուրքական հարաբերություններ, ուզում եմ ներողություն խնդրել ու ճշտում մտցնել, բացարձակապես հայ-թուրքական հարաբերությունների մասին չէ։ Հարցը նրանումն է հիմնականում, որ մենք գիտենք ցեղասպանության տարիները, մենք գիտենք 15-ից, դրանից քիչ առաջ, եւ մինչեւ 23 տարեկան, բայց մենք չգիտենք, որ այդ ցեղասպանությունը հայերի հանդեպ շարունակվել է մինչեւ 60-ական թվականները։ Չհաշված վերջի այս դեպքերը հրանդինքի հետ կապված 60-ական։ Մենք չգիտենք, որ մարդիկ, ովքեր որ հրաշքով ցեղասպանությունից ազատվել են, ստիպված են եղել ապրել գախտնի կրոնափող վիճակով այդ հողերի վրա, որ իրենց պապենական հողերն են, ինչ տառապանքների միջով են անցել։ Մենք չգիտենք, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 48 թվականին հայերի հսկայածավալ աքսոր է տեղի ունեցել, որի մասին խոսում է թուրք գրողը իր այս գործի մեջ, աքսոր է տեղի ունեցել մեծ քաղաքներից, ոչ թե Անատոլիայի հայկական արևմտյան Հայաստանի գյուղերից, մեծ քաղաքներից, Իզմիրից, Իստանբուլից, որ կայացած հայերի, հարուստ հայերի, այսինքն ներկայանալիք հայերի, սրանց բոլորի վրա դրել են ունևորության տուրք եւ քամել են մինչեւ վերջի լուման, այսպես ասած, եւ հետո աքսորել, աքսորել աշկալե անունով մի սարերի մեջ տեղ, որը կարծես որ Սիբիր։ Եվ սրանց ստիպել են, որպեսզի այնտեղ անիմաստ մի գործ անեն, ձյուն մաքրեն, սառույց կոտրեն։ Եվ այս մարդիկ աննպատակ գործ, եւ այս մարդիկ հազարներով մահացել են, հազարներով անդամալուծ են եղել եւ կորել են անհետ։ Սրա մասին խոսում է այսօր թուրք գրողը, եւ թուրք գրողը սրա մասին խոսում է վկայությունը վերցրած թուրքերից։ Այսինքն բեմենք հանում մի երևույթ, բեմենք հանում մի ասելիք, որը գալիս է նպաստելու այն բանին, որ մենք պահանջում ենք, որ թուրքերը ներողություն խնդրեն։ Մենք եւ մենք այսօր գալիս է մի թուրք եւ Նյու Յորքում, եւ Նյու Ջերզիում, եւ Հայաստանում հատկապես, որ կանգնում է, եւ մեր ներկայացումը սկսվում է դրանով, երբ որ թուրքը ներողություն է խնդրում, որպես թուրք գրող ամբողջ աշխարհին եւ ձեզ մեր ներողություն կխնդրեմ, եւ ներկայացումը վերջանում է նրանով, որ թուրքի գյուղացի մայրը արցունքներով գալիս է եւ հայ նահատակների համար ողորմություն է բերում, ինչպես մենք մատաղ ենք բերում, եւ ասում է թող Աստված նրանց հոգիներին հանգստություն տա, եւ վերջում վերջանում է նրանով իմ ներկայացման ասելիքն է, որ թուրքեր, եթե դուք ընդունեք, դուք հանգիստ կապրեք, դուք ավելի կկարողանաք թոթափելով ձեր վրայից, ձեր սերունդների վրայից այս մեղքի զգացումը, դուք հանգիստ կապրեք։ Դա թուրք գրողի ասելիքն է եւ նաեւ իմ ներկայացման ասելիքն է։ Սրա մասին է ներկայացումը։ Շատ հետաքրքիր է, գիտեք, ինձ թվում է յուրաքանչյուր հայի, այսպես ասած, երազանքն է, որ հենց դրված է, հա, իծն է, երբ դու որևէ բան սկսում ես արդեն հասկանալ քո ազգի, քո պատմության հետ կապված, ակամա քո բազմաթիվ բնականաբար որպես անհատ երազանքներից մեկը դառնում է ականատես լինելը, թե ինչպես է առհասարակ Թուրքիայի հանրապետությունը ընդունում իրենց արած մեղքը, հա, վերջնականապես, որը չի ընդունում։ Եվ բնականաբար, ասենք, այս ներկայացումը հնարավոր մեր երազանքի իրականացման կարծես ինչ որ մի երևույթն է դրսևորում։ Այո, ներողություն Լիլիջան, քեզ ընդհատեմ, այո, որովհետև երբ որ տեսնում ենք, օրինակի համար կան մի քանի թուրքեր, որոնք դրանց թվում նաև Քեմալ Յալչինը, որոնք կարողանում են ի վնաս իրենց կյանքին, կյանքի սպառնալիքի տակ կանգնել եւ մինչեւ վերջ կանգնել եւ ասել, որ այո, սա եղել է, պատմել դրվագներ իրենց գրքի մեջ, ուղղակի ինչպես է երեխան իրեն փոքր եղբորը նետել ջուրը, խեղտամահարել, ինչերի միջով են անցել այս մարդիկ, եւ ամենահետաքրքիրը, որ այս հայերը, որոնք անցել են, ես կերպար ունեմ, որ ներկայացման մեջ այս ամենի միջով անցնելուց հետո, երբ որ իրեն հարցնում են, ասում են, կյանքիդ վերջին ի՞նչ խրատ կուտաս, ինքը չի ասում, որ ատեք իրար, բերում է հայի իրական կերպարը
եւ ասում է սիրեք իրար։ Ոչ թե սիրեք թուրքին, ոչ։ Դա որևէ հայ չի ասի, գուցե մի օր, թեև ես ասեմ, ներկայացումից հետո ես թուրք գրողին գրկեցի, ու հետո երբ որ առանձին խնջուկի ժամանակ խոսում էինք, ասեցի, եթե ինձ մի քանի տարի առաջ ասեին, որ դու թուրք գրողի կգրկես, ես կասեի, ես ավելի շուտ ինքնասպան կլինեմ, բայց ես այսօր ես բեմում գրկեցի թուրք մարդու, միայն նրա համար, որ այս թուրք մարդը իր մեջ քաջություն գտավ, իր կյանքի սպառնալիքի գնով, կանգնել եւ ներողություն խնդրել Հայաստանում, ոդքը ծնկեց, խոնարհվեց ու ասեց, ես ներողություն եմ խնդրում։ Չափազանց մեծահոգի պիտի լինես, որ կարողանաս նման բան։ Մեծահոգի եւ անվախ։ Եվ գիտեք, որ Թուրքիայում ինչպես են սրանք հետապնդվում։ Անցուստի, իհարկե, ես հիշում եմ, ես պարզապես Մեջբերում հիշում եմ առաջին անգամ, երբ Գերմանիա այցելեցի եւ տեսա Բերլինի սրտում Հոլոկոստի հուշարձանը, հա, այդ սև քարերը, ինձ մոտ շատ տպավորվել էր եւ ես ասացի, որ ես Թուրքիայում երբեք չեմ եղել, ասացի, որ ես Թուրքիա կգնամ այն դեպքում, եթե կամ Անկարայի կամ Ստամբուլի սրտում նմանատիպ հուշարձան լինի, այդ ժամանակ ես ոտ կդնեմ Թուրքիա եւ առաջինը հենց այնտեղ կայցելեմ։ Հուսամ այդ ամենը մի օր իրականություն կդառնա, այս պահին շտապ եմ ազդարարել ովատ մենք ընդհանրենք մի քանի րոպեով կվերադառնանք եւ կշարունակենք մեր հետաքրքիր զրույցը։ Որպես թուրք գրող, ձեզ մե եւ բոլոր աշխարհեն ներեգություն կխնդրեմ։ Հոգիս ձեզ մով կխայտա։ Փաստագրական դրամա ըստ թուրք գրող Քեմալ Յալչինի համանուն գրքի։ Թուրք պատճառն արծնես, այս ոչինչ գրնա պատճառ ունենա։ Ներկայացնում է Նյու Յորքի Վլադիմիր Քոչերյան թատերախումբը։ Մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Գլխավոր հովանավոր Hi Travel and Tours։ Բացառիկ իրադարձություն։ 100 տարվա լռությունը խախտած թուրք գրողի հրապարակավ ներողությունը ողջ հայ ժողովրդից։ Հոգիս ձեզ մով կխայտա։ Փաստագրական դրամա ըստ թուրք գրողի խոստովանանքի։ Ի հատուցում նահատակված մեր պապերի հիշատակի, բաց մի թող առիթը անձամբ ներկա գտնվելու։ Մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Դե ինչ, մարտի 24-ին Լաս Վեգասում եւ մարտի 26-ին Լոս Անջելեսում ես հուսամ, որ շատ շատերը ներկա կգտնվեն, որովհետեւ սա իսկապես պատմական իրադարձություն է, չէ՞, որ թուրքը անձամբ գալիս է, որպեսզի ներեգություն խնդրի ողջ աշխարհի հայերից եւ միայն Լոս Անջելեսի հայերը իրավունք ունենան, ոչ թե իրավունք, այլ հնարավորություն կունենան ներկա գտնվելու այդ բացառիկ իրադարձությանը։ Իդեպ վերջերս տպագրվեց մի հոդված, որ շատ լայն ճանաչում ձեռք բերեց եւ այն հա վերնագիրը, որպես գրվել էր, ինչու են Լոս Անջելեսի հայերը հյուրընկալում թուրք գրողին։ Ճիշտ է, դա վատ միտումով չէր գրված, բայց առաջին հայացքից փորձում էին մարդիկ հասկանալ, թե ինչու հենց թուրք գրողին պիտի հյուրընկալեն Լոս Անջելեսի հայերը։ Ինչ է կարծում, արդյոք դա բացասական որևէ դրամադրվածություն է ստեղծել համայնքում, միգուցե որ նա չէր ունենք։ Չեմ կարծում, որովհետև նախ ասեմ, թե ինչու ենք մենք ընդհանրապես Նյու Յորքի հայությունը, Նյու Ջերսի, Հայաստանի հայությունը ինչու հյուրընկալեցին թուրք գրողին։ Նախ առաջին հերթին նրա համար, որ այս թուրք գրողը արժանի է, որպեսի ինքը իրեն մենք հյուրընկալենք իր արածով, իր հերոսական քայլով։ Նորից եմ կրկնում, բոլորս գիտենք, թե Թուրքիայում ինչ է կատարվում, երբ որ մեկը խոսում է Թուրքիայի դեմ, այսինքն վիրավորում է Թուրքիայի ինքնությունը։ Նախ առաջինը դրա համար, եւ երկրորդ ամենակարևորը, մենք հյուրընկալում ենք թուրք գրողին, որպեսզի հավաքենք, այսպես ասած, case։ Մենք հավաքում ենք documentary։ Մենք հավաքում ենք, որպեսզի երբ որ հայդատը պայքարում է, մենք ասում ենք, որ նայեցեք, մենք չենք ասողը, խնդրեմ, թուրքն է ասում, եւ նայեք ինչ է ասում։ Թուրքը ասում է, որ այսքան հայ են կոտորել, Թուրքը ասում է, որ այսքան մարդիկ տարապել են, Թուրքը ասում է, որ մարդիկ վախեցել են ասել, որ հայ են, Թուրքը ասում է, որ ունևորության տուրք են դրել եւ մարդկանց աքսորել են հազարներով միայն նրա համար, որ նրանք հայ են, այդ Թուրքը թուրքերի վրա չի դրվել, Թուրքը ասում է, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հայերին ուղարկել են կռվելու եւ նրանց չեն հակցրել զինվորի հակուս, զենք չեն տվել, այլ ուղարկել են ուղակի որպես մարդ, որպեսի կոտորվեն։ Սա թուրքն է ասում։ Մենք այս բոլորը առաջին հերթին մենք Թուրքին հյուրընկալում ենք, որպեսզի մենք ունենանք, այսպես ասած, մի քիչ դոկումենտ։ Երբ որ մեզ մի բան ասեն, ասենք ներեգություն,
Մենք ենք ասում, խնդրեմ, նայեք դոկումենտը, թուրքը այսօր 1000 նույն Քեմալ Յալչյանը 1000 էջանոց նոր գիրք է գրել, ամբողջ, որտեղ ինքը կանք չի հռել, ինքը 80-ականներին գրել է այս գիրքը, եւ այս գիրքը բացարձակապես ուղակի ոչնչացվել է 3000 օրինակ տպարանում, հենց տպվելուց անմիջապես հետո 10 տարի ինքը պայքարել է իր անձնական գումարներով, որպեսզի նորից վերատպի գիրքը, ինքը վերատպել է իր անձնական գումարներով տարբեր լեզուներով, ինքը, երբ որ ես իրեն ասեցի, որ ուզում եմ բեմադրել, եւ իրեն ասեցի, որևէ ակնկալիք դրամական ունես, ասեց ոչ, ինձ համար մեծ պատիվ է, որ հայերը տեսնեն, որովհետեւ ես շատ աշխատանք եմ արել, եւ ես ուզում եմ, որ հայերը տեսնեն, որ ես իրենց համար այսքան աշխատանք եմ արել։ Գիտես, երբ որ մեկի համար շատ գործ ես անում, անկախ նրանից, թե ով է, դու ուզում ես, որ մարդիկ իմանան, եւ հիմա ինքը իր անձնական միջոցներով շարունակում է շրջել գյուղ է գյուղ, շարունակում է հավաքել բաներ, եւ 1000 էջանոց մեջը նաեւ ընդգրկել է իհարկե հույների նաեւ հարցը, որովհետեւ հույներն էլ շատ տարապել են, բայց 1000 էջանոց նոր դոկումենտարի, եւ այս դոկումենտարին ուղակի մեզ համար, ինչ ասեմ, մեզ համար ապացույց է, մեզ համար հսկայական, եւ ինքը անում է ինքնակամ, անում է առանց որևէ մեկի ցույց տալու, առանց որևէ մեկի աչքի առջև թափահարելու, եւ առանց որևէ մեկից մի բան պահանջելու։ Փաստորեն մենք կարող ենք նա գալիս է, երբ որ ես նրան ասեցի, որ ես քո ծախսերը կհոգամ, ասեց նայի, եթե դժվարություն ունենաս, ասեց ես էլ մի բան, ես պարզապես շատ եմ ուզում, որովհետեւ գիտեմ, որ Լոս Անջելոսում, երբ Լոս Անջելոսը երկրորդ Հայաստանն է, ես ուզում եմ գալ ու ասել, որ հայեր, նայեք, ես այսքան մեծ գործ եմ անում։ Այս սրա համար ենք մենք հյուրընկալում թուրք գրողին։ Մենք չենք հյուրընկալում որպես մենք ինչի ենք թուրք հյուրընկալում։ Աստծո սիրուն, ես առաջինը, ես թուրքական, ինչ ասեմ, գոնե մի հատ փշուր հաց չեմ առնում, որովհետև համարում եմ, որ ես չեմ կարող դա անել, բայց ես այսօր հյուրընկալում եմ, եւ ես բեմադրել եմ, արել եմ, այսքան գործ եմ արել թուրք գրողի, եւ ուզում եմ, որ մեր ժողովուրդն էլ գա ու տեսնի ու հասկանա, որ նայեցեք, երբ որ մենք ենք խոսում մեր դարդի մասին, մեր ցավի մասին, այդ ցավը մենք ասում ենք, մենք լսում, մենք պետք է առիթ տանք, եւ այս առիթը դարձնենք զենք, զենք թուրքի լեզվով կռվելու թուրքի դեմ։ Սրա համար պարզաբանեցինք նաեւ այն թյուր կարծիքը, որ արդյոք թուրքը որևէ հոնորար է ստանում կամ նման ձևով գումար է վաստակում, իհարկե ոչ, նման բան չի կարող լինել, ոչ, բացարձակ, եւ ասեմ, ես սխալ չհասկանաք ինձ, սիրելի հայրենակիցներ, ես թուրքի գովտ չեմ անում, ասում եմ այն, ինչ որ կա, ես ինքս հետ չէի էլ ուզենա դա անել, թե արժանի էր, որ ստանար, բայց Հայաստան էլ եկավ, եւ Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի երիտասարդությունը, երիտասարդ տղաներ, 18-20 տարեկան տղաներ, աղջիկներ բեմ էին բարձրացել, դու կարծեմ այնտեղ էին, դու տեսնում ես, թե ինչ հոնքուր լաց էին, եւ ինչպես էին շնորհակալ լինում կինը, որ բժշկուհի բարձրացավ եւ չոքեց թուրքի առջեւ, ուղակի օրեն ծունկի իջա, որովհետեւ անսպասելի էր։ Գիտեք, էլի կարող են ասել, շատ թուրք պատմաբաններ ասում են, շատ մարդիկ խոսում են դրա մասին, բայց այն ձևով, ինչ ձևով, որ այս թուրքը, ինչ սրտացավով, իդեպ ասեմ, որ մեր նյույորքյան ներկայացումներին նաև հայ ուսուցչուհուն էին հրավիրել, Մելինեին, եւ ուսուցչուհուն, ով նրան ոգեշնչել է, եւ ասեմ, որ բոլոր կերպարները իրական կերպարներ են, մենք ներկայացումից հետո, նյույորքյան ներկայացումից հետո, մենք Կանադայից, Փարիզից, Ամերիկայից, Թուրքիայից, Գերմանիայից մաներ էինք ստանում, որ այդ մարդիկ, ովքեր որ ներկայացման կերպարներն են, իրական կերպարները, մեզ հետ կապվում էին, կամ իրենց զավակները, ովքեր որ չկան, ու ասում են, մեզ բեմ եք հանել, մեր պատմածները դուք ժողովրդին եք ասում ու ցույց տալիս, դրա համար ոչ թե որ ներկայացումը ես եմ բեմադրել, այլ նրա համար, որ իսկապես սա բացառիկ ներկայացում է, սա բացառիկ ասելիք է, եւ ինչպես որ գիրքն է դոկումենտալ գրված, այնպես էլ ներկայացումն է դոկումենտալ ձևով տրված, անթակույց, այսինքն ամեն բան բաց է բաց, եւ շատ դոկումենտարի ձևով, որ մարդիկ նայեք, տեսեք ինչերա կատարվել մինչեւ մեր օրերը։
Ես ասում եմ, մենք մի փոքր էլ անդրադառնանք նաև դերասանական կազմին։ Ես գիտեմ, որ դերասաններից երկուսը ժամանելու են Հայաստանից, մնացածը Նյու Յորքից։ Նախ առաջին հերթին շատ ողջունելի է, որ Նյու Յորքում գործում է Վլադիմիր Քոչարյան թատերախումբը, ինձ համար դա մեծ բացահայտում էր եւ շատ ուրախալի բացահայտում։ Պաստորեն դերասանները Վլադիմիր Քոչարյան թատերախմբի հիմնականում թատերախմբի դերասաններն են, երկու հոգին ժամանելու են Հայաստանից։ Մի փոքր նրանց մասին, հա, խոսանք եւ ինչու ընտրեցիք հենց այդ դերասաններին։ Նախ ասեմ, որ Վլադիմիր Քոչարյան իմ հանգուցյալ ամուսինն էր, որը բեմ հայ բեմի կինոյի մեծ բավականին մեծ անուն էր, շատ երիտասարդ մահացավ, եւ երբ որ որոշում էինք, թե ինչ անուն դնենք թատերախմբին, երբ որ ստեղծվեց, բոլորը ինձ իրենց առաջարկով ասացին, որ դնենք Վլադիմիր Քոչարյան, ինքը արժանի է, որ մարդիկ մեկ անգամ եւս իրեն հիշեն։ Թատերախմբի անդամները բնականաբար հրավիրվում են, մինչև գալով Արթուրին Կարապետյան եւ Սատիկին Հախնազարյան, ասեմ, որ մեր թատերախմբում կան բացառիկ դերասաններ, մեկը Հովանես Ոսկերիչյան, որը երբ որ Հայաստանում ելույթ ունեցավ, մեր ամբողջ Հայաստանի կինո ռեժիսորները ուղղակիորեն ասում էին, խնդրում ենք մարդը թող մնա, մենք այս տեսակ մեծ դերասան այս տարիքի 80-նանց չենք տեսել, չունենք, իսկապես բացառիկ է, բավականին վարպետ դերասաններ են։ Իսկ գալով ես երկար մտածում եմ, արդեն Արթուրի հետ Կարապետյան մենք դեռ Հայաստանում իրար հետ խաղացել ենք ներկայացումներ եւ այլն, ես մտածեցի, որ ինքը իր կերպարով եւ իր տեսակով շատ բռնում է, ինքը խաղում է հենց թուրք գրողի դերը, ի դեպ սկզբում ներկայանալով որպես Արթուր եւ հետո ասելով, որ ես այսօր ձեզ կներկայացնեմ թուրք գրող Քեմալ Յալչինին։ Այդ արդյունքը, որ Քեմալ Յալչինն էլ միշտ դալիճում նստած է եղել, եւ հա, եւ Սատիկ Հախնազարյան, որը խաղում է ուսուցչուհու դերը, ի դեպ ասեմ, որ բացառիկ կատարում է երկուսն էլ մյուս դերասանների հետ միասին, եւ իրենք այո գալիս են Հայաստանից, սիրված դերասաններ են, եւ այս կերպարներում իսկապես շատ մեծ հաջողությամբ են ելույթ ունեցել, վկա հանդիսատեսը, որ իրենց տեսել է։ Փաստորեն 3 անգամ ներկայացումը խաղացել են Նյու Յորքում, այսինքն 1 անգամ Նյու Ջերզիում, 2 անգամ Նյու Յորքում եւ 3 անգամ Հայաստանում։ Ինչպես ընդունեց Նյու Յորքը, ինչպես ընդունեց Հայաստանը, տարբերությունը եւ երբ որ Նյու Յորքում եւ Նյու Ջերզիում ընդունեցին շատ բացառիկ եւ իսկապես շատ, այսինքն overflow-ն անգլերեն բառ օգտագործելու համար ման զգացական, ես դա հասկանում էի, որովհետև ասում էի, որ իրենց մասին է, որովհետև դերասաններիցս կա մեկը, որ պատմում էր, ասում է, որ ինձ ամբողջ կյանքս գյավուր են ասել, եւ ես վախեցել եմ, որ առաջին անգամ 7 տարեկանին իմացել եմ, որ ես հայ եմ, որովհետև ինձ գյավուր են ասել, ու վախեցել եմ, որ ինձ կսպանեն։ Ինքը իր կյանքն էր, ինքը պատմում էր ու ասում էր, ես այդպես եմ ապրել, ինքը իր կյանքի մասին էր, եւ երբ որ Նյու Յորքում այդպես ընդունեցին, ես մտածում եմ, որ իրենց կյանքն է, իրենք այդ տեղից են գալի, իրենց ծնողների պատմությունն է, բայց երբ որ Հայաստանում եւ նորից եմ կրկնում երիտասարդությունը այդ տեսակ ընդունեց, այդ բարձրագույն էմոցիոնալ զգացական մանի վրա չափանիշով ընդունեց, ես իհարկե մի քիչ զարմացա, ես վաղուց 22 տարի Հայաստանում չէի եղել, բեմ չէի բարձրացել, չէի ներկայացել ու մի քիչ վախենում էի, մի տեսակ սկսնակի 18 տարեկանից բեմում լինելուց հետո սկսնակի պես էի ինձ զգում բեմում, բայց մեկ դրվակ ասեմ, մենք խաղում ենք ռուսական թատրոնում եւ ռուսական թատրոնի գլխավոր բեմադրիչի Սաշա Գրիգորյանի, Ալեքսանդր Գրիգորյանի տղան, որ 20 տարեկան նստած էր, հաջորդ օրը կինը ինձ տեսավ, ասեց, որ գիտես, ասեց Կարինե, ասեց, իմ տղան 3 տարեկանից հետո չի լաց եղել, չի հուզվել, ես չեմ տեսել իր աչքերին, ասեց, երեք ինքը նստած 21 տարեկան տղան նստած, ասեց, արցունքները ուղակի հեղեղի պես թափվում էր, ասեց, ես չէի պատկերացնում, որ թատրոնը կարող է այդ աստիճանի ազդեցություն ունենա, այդ աստիճանի ներգործություն ունենա։ Ես հասկացա մի բան, ներգործությունը թուրք գրողի ազնիվ խոստովանությունն է, ազնիվ գրվածքն է, որը հնարավոր չէ, ոնց որ ասում են, կեղծ խաղալ, հնարավոր չէ անազնիվ խաղալ, հնարավոր չէ դերասանություն անել։ Սա կամ պետք է դու, ինչպես օրինակ հիմա ես նստած քեզ կպատմեմ իմ դարդը, կամ ես պիտի շատ իրական իմ դարդս պատմեմ, կամ էլ չեմ կարող, եթե ես դերասանություն անեմ, չի լինի։ Այս ներկայացումը հայոց ճակատագրի
մասին է եւ ամենակարևորը մենք շատ ենք նեղվում երբ որ շատ թուրքեր շատ հայեր թուրքերեն են խոսում թուրքիայից եկած շատ ենք նեղվում դրանից առանց հասկանալու ներկայացումը ասում է որ հասկացեք տեսեք ովքեր են այս մարդիկ Դե ինչ հաղորդումն արդեն մոտենում է իր ավարտին, ես համոզված եմ, որ շատ շատերը դիտելով, հետևելով այս հաղորդմանը հասկացան այս ներկայացմանը ներկա գտնվելու կարևորությունը։ Բայց ամեն դեպքում որպես վերջաբան, հա, շատ հակերջ կոչ անենք եւ եզրափակենք արդեն։ Միայն մեկ բան կարող եմ ասել, շատ շատ ուրախ կլինեմ, որ կան ներկայացմանը, որովհետեւ ձեզ համար, որովհետեւ ուզում եմ, որ տեսնեք այս ներկայացումը։ Ու մեկ անգամ եւս հասկանալ կարեւորությունը, որ մեզանից ներողություն է խնդրում թուրքը, այն ներողությունը, որին մենք ազգովի սպասում ենք, որին մենք իսկապես բոլորս ասում ենք, մի օր կգա, որ թուրքը ներողություն կխնդրի։ Այսօր մեկ թուրք է ներողություն խնդրում, բայց հավատացեք, որ այդ ներողությունը այնքան հզոր է, որ կարող է անդրադառնալ ամբողջ թուրք ազգի վրա, այնպես որ համեցեք։ Դե ինչ, եկել է այդ օրը եւ մենք բոլորս պիտի ներկա գտնվենք եւ ականատեսը լինենք այդ կարեւոր իրադարձության։ Իսկ այսօր այսքանը հուսամ կտեսնեմ, չնայած դահլիճը այդքան էլ մեծ չէ, ընդամենը 1500 հոգի են, բայց հուսամ ես կտեսնեմ յուրաքանչյուրին հատկապես ում ճանաչում եմ այդ օրը մարտի 26-ին Glendale High School-ի դահլիճում։ Իսկ մենք կհանդիպենք հենց այդ օրը, քանի որ դուք նույնպես այնտեղ ունեք, հա, դեր, հա, կերպար, այնպես որ նաև կտեսնեք Կարինե Քոչարյանին հենց բեմում։ Դե ինչ, ցտեսություն, շնորհակալություն, կհանդիպենք մարտի 26-ին։ Ցտեսություն։ Որպես թուր գրող Ձեզմե եւ բոլոր աշխարհեն ներեգություն կխնդրեմ։ Հոգիս ձեզմով կխայտա։ Փաստագրական դրամա ըստ թուր գրող Քեմալ Յալչինի համանուն գրքի։ Ներկայացնում է Նյու Յորքի Վլադիմիր Քոչերյան Թաթերի խումբը։ Մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Գլխավոր հովանավոր Hi Travel and Tours